Հարցես մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայելի ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով ինքնուրն է Խաչիկ Մարոյան փալիցս։ Արդյոք շնորհակալ եմ ձավերուն քնելու համար։ Սիրով։ Ճիշտ է, 18-ին կարողացան գալ իշխանության։ Ինձ հոգևոր հայրերով այն ինչ որ իրականացրեցին 10 տարի հետո փորձում էին իրականացնել 2008 թվականին։ Այն է Հայաստանում պիտի տեղի ունենար թուրքական հեղափոխություն, ըստ էության ասեմ, թուրքական հեղափոխություն, որովհետև մենք արդեն ժամանակ ունենք դատելու հետևանքները տեսնելու եւ տեսնել, ով շահեց, ով կորցրեց մեծ հաշվով շահողն ու տիրողը հաստորեն ադրբեջանցիներն ու թուրքերն են եւ հստակ կարող ենք ասել, սա թուրքական եւ ադրբեջանա-թուրքական հեղափոխություն էր։ 2008 թվականին չհաջողեց, դեպ 2008 թվականի իշխանությունները շատ ավելի կամային դրվեցին։ Մենք շատ-շատերը չէինք էլ գիտակցում, ասում ենք ինչպես կարելի է ժողովրդավարություն, դեմոկրատիա, լիբերալ արժեքներ, չգիտեմ ինչ-ինչ։ Իհարկե մենք շատ ավելի ուշ պիտի հասկանայինք, թե դրա տակ ինչ էր, կամ ինչ էր, կամ ինչ էր, եւ ինչ ավելի արժանանալու մեզ։ 2008 թվականին հիշում եք, որ ասում էին կրակեցին եւ այլն եւ այլն, ես մի դեպ գիտեմ, մեր հարևանի ազգականներ մի բան գիտեմ, որ այդ ակտիվիստների մեջ էր, Լևոնականների հետ, Նիկոլի հետ էր։ Դե դրան չեմ անդրադառնում, թե այս ազգակոչական տականքը ինչ է բռնում, ջարդեք, սպանեք, շրեք, հարցակվեք։ Դե ինքը բանը կա, չէ՞, էներգիա կա, Արմանիկյան, որ արարում ստեղծում է, էներգիա կա միայն ավիրելու համար է։ Ուզում ես ավիրել, ասենք մի տականքին տարք չի ուզում ես Թուրքիան ավիրես, տար այդտեղ, տանում ես, ուղղակի ճշմամի դա հասկացա, որ այս տականքի էներգիան այդ ճիշտ պիտի Հայաստանում անես, որ ասես ավիրի բանանի խժրի։ Ինչ էի ասում այդ հարևանի հետ կապված, այս ազգականը այդ ակտիվիստներից է, Ռանու Լևոն Տեր-Պետրոսյանի պայքարի եւ այլն եւ այլն, ես հիշում եմ, որ այդ ամենից հետո այդ հաջողել էր իրեն ճարտարապետ ժողովրդին եւ մոտավորապես մեկ ամիս ծախում էր, վաճառում էր Ռոբերտո Խամուտի կոշիկները, այսինքն ըստ էության իրանք նաեւ ավազակ գողեր էին։ Սրիկաները հետո մեկնեցին Փարիզ, ինքը Ֆրանսիայում էր, այնքան ազնիվ էր բարեկամ, ասում է ինչով է զբաղվում, ասես գողություն է անում, այդ նույն բանը այդտեղ էր անում եւ նաեւ օգտագործում էր թմրադեղեր, այստեղ էլ էր հաշվառված։ Հիմա տեսեք խոսքս ուր եմ վերում, մի հատ Սարգիս Քալոյան անունով մեկը կա, այս տականքը գիտեք, որ այս տականքին լավ օգտագործում էր Ռոբերտ Քոչարյանի, ոնի դե 2008 թվական որդին, չգիտեմ ինչ, բայց որդին մահացել է, իբրև թե 2008 թվականի քրտին այդ դեպքերի ժամանակ մահացել է։ Հետո Սայաթ Շիրինյանը, որ ոստիկանության վարչության պետն էր, ասեց մեկն էլ իրա որդին հաշվառված են եղել որպես թմրամոլներ։ Այդ մահացածների մասը Թուրքիայի, չգիտեմ քանի օքի թմրամոլներ են եղել եւ ասում է բարեբախտաբար նույն շանտաժն է, նույն այլանդակությունն է, երեխա իսպաներին, չգիտեմ, կոշիկներ, ախպանություն, այնտեղ Ստեփան Սաֆարյանի ժուլիկությունները, այս նույն այլանդակներն էին, Անայի Բոխշյանը ինքը բաղավում խոսում, այս հայերը տականքը գլուխ հետ վարտացրել։ Բայց հիմա այս տականքները նույն տականքներն են, որովհետեւ այսօր հայտնի դարձա, որ այս Սարգիս Քլոյանի աղջիկը падգամավոր դարձավ ԿՊ-ից։ Իրենք այդ նույն գարշանքն են։ Ես միշտ ասում եմ, Սովորոսը գարշահոտությամբ է զրած գտնում։ Գիտեք, բոլոր առուներով խեղաթիզած խաթարված։ Մի բան ասեմ, այս մտայնությունների հետ կապված, ուրեմն մենք հիմա սպառողների հասարակություն ենք ստեղծում, Նիկոլիստները ստեղծում են այդ հասարակությունը, որտեղ ուրեմն իշխողը լինելու է գումարը, իշխողը լինելու է սոցիալական հարցերը, որոնք իրականում ոչ թե կարգավոր, ավելի շատ ձև են բանացվում եւ յուրայինների ուրեմն ապահովությունը իրենք համարում են համաժողովրդական արժեք։ Սրանք այդ դուխով փալասները, որը դեռ բան հաջողությունի համար իհարկե չեն արել եւ անել չեն կարող, եւ եթե մենք փորձում ենք որևէ բան գնահատել, արդեն բավականին շատ ժամանակ է անցել եւ եղածը բավարար է, որպեսզի մենք կարողանանք իրապեսորեն գնահատել։ Ինչ ենք մենք ունեցել։ Ունացել ենք պարտություն, ունացել ենք սկորում պարտություն, ինչի՞ դեմ, սրանց քաղաքական միտքը այնքան տկար էր, որ ամբողջ հանրությանը, աշխարհի հանրությանը հանեցին մեր դեմ։ Սրանք այնքան տկար էին եւ ներքին եւ արտաքին քաղաքական դաշտում, որ չկարողացան ստեղծել միասնականություն։ Ես հիմա այդ ժամանակ էլ, որ ուրեմն խնդիրները 2008 թվականի հետ կապված վերհանեցիք, իհարկե սոցիալական հարցեր կային, իհարկե անարդարություններ կային, բայց մեր ժողովուրդը չէր կարող պատկերացնել, որ այդ ամեն ինչը կատարվում է արտաքին ուժերի դրդմամբ։
Այսինքն մենք գաղափար չունենք, որ այդ ամենը ուղղորդվում է դրսից, նրանք ովքեր Հայաստանի կործանումն են ունեն, չեն գալիս մեզ համար ինչ որ օրենքներ մշակել, ինչ որ բաներ նորոգել, նկատի ունեմ նաև սոցիալական իմաստով բարենորոգումներ անել, չէ նման բան չկա, ռեֆորմներ անել, իհարկե ոչ, սրանք գալիս էին հերթական անգամ տարօրելու հերթական համայնքը, ամուր համայնքը ոչինչ ասել ու ինչ հիմա հաջողությամբ արել են, բնականաբար որևէ հիշողություն պիտի չունենանք, որևէ արմատ պիտի չունենանք, որպեսզի հեշտ իրենց քամու թևերին տանեն ու կործանեն։ Ես պիտի հուսահատեցնեմ եւ ասեմ, որ այդ համբարձվելու են հենց այդ ԿՊԱ-կանները։ Ես այսօր գալիս էի հասարակական տրանսպորտից եմ օգտվում, գալիս էի եւ ուրեմն մի ծեր մայր բարձրացավ ճանապարհին ավտոբուս եւ մեկը ԿՊԱ-կան մի սնգուրված կապից ավելի սնգուրված ինչ ասեմ, որտեղ դա կնիկ էր, կնիկ, ուրեմն ասած մի քիչ անկոմ կապնեք ինձ, շատ կոպիտ, շատ գրեիկորեն են աշխատում, որ փոքր ավտոբուս է եւ լսելի էր եւ անկալելի բոլորիս համար, որ այդ Նիկոլիս ԿՊԱ-ն այդպես վիրավորանքով ուրեմն դիմեց այդ կնոջը եւ նստած մի հայուհի, ազնվազար մի հայուհի ոտքի կանգնած դիմեց այդ ծեր մայրիկին եւ ասաց, խնդրում եմ նստեք այստեղ, այս կինը ոչ բարեկիր տարիքով ասակով այդ կինը ասաց, ոչ ասաց, ես հիմա իջնում եմ, խնդրում եմ նստեք, ի հակադարձություն ԿՊԱ-կան ողմակի այդ ստորակարգ գոյանքին, անազգ, անհայրենիք, թրքակայլական այդ Նիկոլիստ կնկան, ուրեմն ասաց, նստեք եւ այս կինը նստեց, եւ նստեց, իհարկե տեղը զիջողը միջը վերջ ճանապարհը եկավ, բայց այնքան հաղթական օրեն ցույց տալով դրանց այդ ԿՊԱ-կաններին, որ դուք չեկնելու եք իմ երկրից եւ մնալու ենք մենք ազնվազար հայերով, այո մենք իրար տեղ ենք զիջելու, այո մենք հասկանում ենք այն ավանդները, որոնք ունենք, մենք հայրեր եւ մայրեր ունենք, գիտեք ես հիմա շատ քիչ եմ կարդում վերջերս Արամ Սարգսյանի ուրեմն գիրքն էի կարդում ռուսերեն լեզվով եւ ռուսերեն արձակը հազվադեպ եմ կարդում, հիմնականում պոեզիան եմ բնագրից օգտվում, իսկ արձակը միշտ թարգմանաբար, բայց ես գիրքը այնքան հյութեղ լեզվով էր գրել եւ ծնողների հանդեպ այնպիսի սեր ու գուրգուրանք կար, որ չկարողացա իսկապես գրքից բաժանվել, եւ հենց այո Արամ Գասպարի Սարգսյանը եւ նրա մեր դեմոկրատական քաղաքացիան ուրեմն նախագահ, երբ կարդում էի ուրեմն այդպես այդ խանդը, ինչպես էլ ասենք այն շրջանի չէ, տղամ հայ տղամարդու խանդը, իր գերեզկատեմ տաղանդավոր կնոջ հանդեպ, ով երբ երկում էր տղամարդը, ոչ թե նայում էր թե կինը, ինչպես է երկում, այդ թե ինչ հայացքներ են սևեռվում իր կնոջը, եւ դրանք բնական մարդկային բաներ են, եւ ամբողջ այդպես գիրքը այդ գեղեցիկ պատումներով էլի, սա ինչի եմ ասում, շատ քչերն են, որ հայրեր ու մայրեր են ասում, շատ քչերն են, որ խոսում են իրենց նախնիներից, հիմա բոլոր ես լրտեսախմբի, փալասախմբի, դուխով տարիապտեկի ողմատի մեջ, նրանք խոսում են նրանցից, ովքեր իրենց ուրեմն կարողացել են գումարներով ապահովել, ովքեր իրենց վարձել են, ովքեր ուղարկել են այս հայրենիքը տապանելու, ոչնչացնելու, եւ ես դուխով տարիապտեկը արդեն իրենց քյալեկից անել են դուխով, կեպիները հեղկապետության այդ հատվածը չկա, չկա մյուս հատվածը, երբ ասում են վարչապետը դու ես, եւ այդ խապկանքին ու գնացած այս խեղճ, այս հարիֆ ժողովուրդը իսկապես արդեն այնքան է գլորվել անդունդը, որ երբ չի տեսնում, երբ սպանեք արդեն միևնույնն է, մոտավորապես այդ բանի մեջ, բայց ես ուզում եմ ասել, որ ինձ իհարկե հանձնվելու իրավունք տրված չէ, այդ հերոսները մեզ հրամայում են եւ հրամանքը պիտի կատարենք նրանց, եւ ես իմ զավակին չեմ համարում կորցրած, իմ զավակը իր խիզախումով, իր չգիտեմ հաշտական թևածումներով հիմա իմ երկրում է, ինձ հետ է, նրանց հետ է, ովքեր հավատում են մեր ժողովրդի հաղթանակին, ովքեր հավատում են վերածննդին, ովքեր հավատում են, որ առանց լրտեսների կարող ենք հայրենիք ունենալ, ովքեր հավատում են, որ պարտադիր չի, որ հիմա Երևանի քաղաքապետ հերթական լրտեսին բերեն եւ նշանակեն, բանավարը հայերով չէ կարող մի հատ քաղաքապետ, ընտրեք ես, եթե մեծ Երևանը չի կարող, եկին ասեք, ախպեր էսի Անգլիան հա խրգել, սրան Սորոս հա խրգել, սրան այնիշ մի օքե մենք բերենք, արա հլը մի օքե դուք բերեք, էլի բերեք դրան ձեն տվեք հայ մարդու մի հատ բերեք, որ սրանները լրտեսը չի, որը չի գնում պայտած մահաբեր պայքումների կողքը կանգնում, ասում ես Երևանի քաղաքապետի տեխնացու եմ, հասկանում եք, դադաղի մեջ են ռեկլամ կանեն, նրանք այդ ցանկացած տեղից ռեկլամ կանեն, որովհետև իրենց համար ազգ հայրենիք, ինչ Երևան քաղաք, ինչ արա նրանց համար բան, նրանք իրենք այդ գոյանքները, մորթապաշտները, նրանք չկա, այս պահական գոյանքներ են, ես սրանցից որևէ մեկը
իմ արժե համակարգի, հայոց արժե համակարգի կարողը չէ։ Եվ դիմում եմ ձեզ, սիրելի երևանցիներ։ Մի թողեք բանը հասնի նրան, որ արդեն անանար լինի այդ անիվը շուտը։ Հիմիկ բանից մտածեք, մի թեկնածու ընտրեք ձեր միջից, մեր միջից, ընտրեք մեկին, հաղթական, ազնիվ մեկին, մի թեկ չկա, մի թե միշտ լրտեսներից մեկը պետք է ներկայանա, եւ ունեք բանով ասի, որ ձեր կա, որ արդեն ընտրվել բրդել է, էլի դուք ով եք, որ ձեր կտակ չկա, մի կին անգլ են ապրտել, մեկին չգիտեմ Սորոսը, երևի մեկին Ռուսաստանը կբրդի, արա մի օքեն դուք բերեք ձեր կողմից, միանք մի օքեն հենենք, ասենք, մենք էլ ուզում ենք էսինչ մեկին, իսկ տենց մեկին մենք նրան գտնենք, չէ, վերջապես կա, եւ մենք պիտի կարողանանք, այո, պիտի կարողանանք մեր ինքնությունը պահպանել. Ես գիտեք միշտ բաները լինում է, ասենք չկան այն երկրները, որոնք այդ վերջնական համաձայնությունների մեջ մեր 44 օրյա պատերազմը ցույց տվեց, որ այո, օտարի պես էին եւ այն երկրները, որոնք ցույց տվեցին այսքան, ուրեմն եւ մոջահեդներ, եւ թուրքեր, եւ չգիտեմ սա, նա միավորվեն եւ հարցակեն մի բուր Արցախի վրա, եւ ես նորից պիտի վաճառանի խոսքը հիշեմ, որ հղում էր արել սրան նրան բոլոր այն երկրներին, որտեղ կային իբր հայանապաստ հայտարարություններով հանդես եկած գործիչներ, իբր ինչի ասացի, որտեղ դրանք անգամ պատասխան չէին ուղարկել նամակներին, եւ ելի եմ ասում, ընդամենը մի ֆրանսիական պարբերական 3000 եվրո էր պահանջել այդ փոքրիկ տեքստը հրապարակելու համար, այսինքն նրանք այդտեղ որևէ հետաքրություն չունեին. Հայը կա, չկա, Արցախը կա, չկա, Հայաստան կա, չկա, եւ միջով են գոյանքը, որ ինչ են ասում, Մակրոն, այդ գլոբալիստ, գիտեք ինչ եմ գոյանք ասում, ինքնաբես չէ դարձ, ես ափսոսում եմ Ֆրանսիան, ափսոսում եմ նույն արևմուտքը, որ այսօր ոտատակ են տալիս, եւ հիմա մենք ասենք քրիստոնյաները, այդքան չեն շեշտակի, չէ ասում, մենք քրիստոնյա ենք, իսկ այդ մուսուլմանները դեռ շեշտակի են նայում։ Դրանք անհավատներ են, քանել ասում քրիստոնյա, մենք մուսուլմանին ասում ենք մուսուլման, բայց նրանք ես ասում են անհավատներ։ Բայց մենք ինչով ենք անհավատ։ Այդ նույն քրիստոնեական արժեքները, ուրեմն պիտի ասեմ, որ իրենց այդ ինչա, Հորանի մեջ կա, չէ՞, որ Հիսուսը մեծագույն մարգարե է։ Դե եթե մեծագույն մարգարե է, որպես Աստված չեք ընդունում, մեծագույն մարգարե, է որպես մեծագույն մարգարե ընդունելով էլ ընդունեք, որ մենք այդ մեծագույն մարգարեին ենք երկրպագում, որպես ասենք քրիստոնյաներ։ Բայց ոչ, նրանք սրել են, նրանք իրենց ուզածի պես են ամեն ինչ արել, եւ այսօր արեմուտքին բաց այդ ասում է, չէ՞, այդ ինչա Էրդողանը, ասում է, բազմացեք Գերմանիայի մեջ, գրավեք Գերմանիա։ Չէ թացնում։ Եվ նրանք ծննդաբերում են, չէ՞, այնտեղ այդ երեխեքի եկամուտներով, այդ նպաստներով կարողանում են բազմանալ, աճել, շատանալ եւ տիրանալ։ Իսկ այսօր այդ նույն եվրոպացին բոլորս գիտենք, աճչունի, այսինքն որպես ֆրանսիացի, որպես գերմանացի, նա աճում է եկողների հաշվին եւ հիմնականում այո, մուսուլմանների հաշվին, եւ վաղը միսօրը մի 50 տարի հետո շատ լուրջ խնդիրների առաջ իրենք կանգնելու են, արդեն կանգնած են։ Սա ինչի՞ եմ ես ասում։ Այս քրիստոնյա աշխարհը, որը բոլորի համար կարող է խարիսկ լինել, Հայաստանը, դուք բոլորը ուրացաք Հայաստանին։ Եվ իմ այն հայտարարությունները, որ այս պահական քաղաքական մոտիվներով փորձում եք անել, եւ ցույց տալ, որ ձեր շահերից է, դուք ձեր շահերն էլ չեք ճանաչում, որտեղ դարձակ նյութը պաշտներ, այդ նույն Անգլիա, որ հիմա իբր հանդես է գալիս այս միջազգային հարթակներում որպես տիրական մի երկիր, որևէ տեղ համամարտկային որ արժեքն է վեր բարձրացրել, որի շուրջ իսկապես կարող են հուսալիորեն ասել, որ մեր մոլորակը իր անվտանգ ընթացքը շարունակելու է, որ բոլոր ազգերը այս համերաշ ընտանիքն են կազմելու եւ կարողանալու են հաղթականորեն ներկայանալ լինել հաջորդ դարերում իրենց ստեղծագործական ուժով, ոչ թե հումբեր բանը ստեղծելով։ Այսօր ամբողջ աշխարհը այս նույն երկրների առաջնորդությամբ զբաղված է արկեր ռումբեր, գիտեմ ամենի, այսպես մարդուն կործանով, այդպես արկեր ու ռումբեր ստեղծելով, այլ ոչ ապրեցնող արժեքներով։ Աշխարհը, ովքեր ուզեցել են նվաճել, այդ սպանելով, կործանելով չեն հաջողել, այդ բոլոր անունները մենք գիտենք, չէ՞, Մակեդոնացիից մինչև մեր օրերը գիտենք։ Աշխարհը նվաճել են նրանք, ովքեր սեր են բերել, Մոցարտն է նվաճում աշխարհը, որը սեր է բերել, համամարտկային սեր, այ բոլորովին վերջերս էր, որ Հասմիկ Պապյանը Դոն Ժուանն էր բեմադրել իր ստուդիայում, եւ պատիվ ունեցա, բախտ ունեցա ներկա գտնվել լսելու եւ մի անգամ էլ ապրելու, այդ մի օրն էլ ապրել, ուժ առնելու հաջորդ ուրեմն պայքարի համար, եթես մի բան պիտի հիշեցնեմ Արգելի Անժելա, երբ Գլյուկի Օրփեոսը նայում էր նույն Հասմիկ Պապյանի բեմադրությամբ, ինձ շատ հետաքրքիր թվաց եւ ուզեցի լիբրետոն էլ ուրեմն ճանաչել, եւ մեր սիրելի երգուն հարցրեցի, եւ նա ասաց այդտեղ, որ տղան ուրեմն օծը խայթել էր եւ մահացել էր,
Աղջիկը իր մեծ սիրով կարողանում է վերակենդանացնել։ Սա ինչ է մասում։ Սա հիմա ուզում եմ ընդհանրական անել։ Այդ մեր մեծ սերը կարող է մեր հայրենիքը վերակենդանացնել։ Մենք պիտի կարողանանք վերաշնչավորել մեր հայրենիքը։ Մենք ի վերջո պիտի դուրս գանք բոլոր նրանցից, ովքեր լրտեսներ են, ովքեր եկել են քարուքան դանելու մեր հայրենիքը։ 212 օր շրջապակված Արցախը, եւ մենք հաղորդ ենք դրան, եւ մենք անմաստ ենք։ Մեր համար էստեղ ապրում ենք, դե այնտեղ շրջապակված չի, սարսափելի վիճակ։ Ում համար ո՞նց, Արցախի համար այն գլխից էլ ամենանվիրական անդուններից է, իսկ հիմա այդ հողը ավելորդ է ասել, որ ինձ համար սուրբ հող է, իմ զավակի արյունն է թողում հեղված, եւ մեր քաջերի արյունն է թողում, եւ ես չեմ կարող դա օտարված տեսնել, եւ ԿՊ-ն իմ համար նույն թշնամին է, ինչ որ Ադրբեջանը, ինչ որ Էրդողան կոչվածը, դրանք ինձ համար նույնն են, որովե տարբերություն չկա, եւ այն խաղանքը, որը ժողովրդին անընդհատ բերում են, թե խաղաղություն են բերել այ լակոտներ, դուք ով եք, որ խաղաղություն բերե, դուք ընդամենը մեջբար գոյատներ եք, եւ աշխարհի կողմից, եւ իմ ժողովրդի կողմից, խաբեությամբ կարողանում եք այսպես տիրաբար նստել ձեր աթոռներին, հուսալով, որ այդ նույն նախկիններից ձեզ կպաշտպանեն, ձեր մորտապաշ գոյը թունչեն դա խանձեն խոզին պես։ Եվ ինքը ասեց, չէ՞, շատ լուրջ խոստովանություն արեց, ասեց, ականապատված տարածքների քարտեզները ես տվեցի, պայմանավորվեցինք, ես տվեցի Ալիևին, ինքը պիտի տար գերիներին, բայց չտվեց։ Արամարանքը, գիտեք, ի որն է։ Հիմա այստեղ երկու կարծիք կա, Էդգար երեք ասում է, չտվեց, որտեղ դրա դիմաց 3 միլիարդ դոլար ա տվել Կատարում փոխանցելա, մի ծախի ժողովրդի վրա, իբրև թե դուք գերիներին բերեիք, ծնողներին կապել, մյուս կողմից է Նայր Ամերիկյանը ճիշտ ասել, ասել, եթե դու այդքան չմո ես, Վաղնել էսպես կարող ասես, ես խաղաղություն էի պայմանավորվել, բայց ինչ անեմ, Ալիևը խաղաղություն չտվեց, եկավ Երևանն է վերցրեց, ավարտվեց։ Գյացան Նահերան, որ պայքարում է ուժագտնում պայքարելու եւ կպայքարի, որովհետեւ այո, նայել անմահականի մայրը եւ բոլոր այն ծնողները, ովքեր պայքարի մեջ են, նրանք իսկապես անմահականների ծնողներ են, նրանք, ովքեր ոչ վերջացած են համարում իրենց զավակներին, իրենք են լռել են, հարմարվել են, բայց ես ուզում եմ ասել, գիտեք, ձեր զավակները ավելին էին, քան դուք կարծում եք։ Նրանք պայքարել են, նրանք ոգի են դրել, նրանք այդպես դատարկ մարմիններ չէին, որ գնացին եւ փրվեցին Արցախի այդ մեր չքնախ հայրենի հողին։ Նրանք իսկապես ոգեղեն գողություններ են, էությունները են, նրանք հաղթականներ են, տեր կանգնեք նրանց հաղթական ընթացքին։ Մի տող եք ես ԿՊ-ական ողմակ ես, ես դուխով տերյապկեքը գան եւ փոշիացնեն։ Չի կարեն, ինչքան կարելի խապված մնալ։ Դա մի օր երկու օր էի կա, չէ՞։ Մեր զինվորներին տանում են, հաց տանող զինվորներին, ծաղրանքը ուր է հասել, ասում են սրանք ռեցեդեվիստներ են, ես են են, եւ 18 տարեկան այդ երեխեքին տանում են եւ ձեռ են առնում ուղակի, հասկանում եք, եւ եթե որտեղից լինի, որտեղից լինի, սրանք գլուխներով փակում են ծաղերը, եւ ընդհանրապես ես ուզում եմ նաեւ մյուս գոյակները, որոնք ես մեին երկրում եկել են, եւ ինչ որ գրասենյակներ են բացել, ելի մարդու իրավունքներ եւ ազնվություններից են խոսում, այդ բոլոր տերյապկեքին, դուխով փալածներին, բա մի հատ ձնան է կարա, այդ երեխեքին տարել են, դատում են, բա մի հատ այդ միջազգային են, որտես փողով առել են շներ, հենց ես որ բարձել են տերյապկեք եւ տարբեր գրասենյակներ եք մտել եւ ձեզ անընդհատ հաշվում եք, այսօր այս տարանք, այսօր այն տարանք, այն տունը ստեղծել։ Այդ իհարկե ես հասկանում եմ, դուք ցտահաբար եք ստեղծում, որովհետեւ ձեր թուրք ախպերները կգան եւ ձեր գլուխները քշոյան նոր կմորտեն ձեզ։ Այդ մորտելը չեկեք զգա, շատ նուրբ կանեն, որովհետեւ դուք դավաճաններ եք, իսկ դավաճաններին որևէ մեկը չեն սիրում։ Չեն սիրում, դրանց չեն սիրում, էլի։ Աշխարհում այս բանը տուված է, որ բոլոր դավաճաններին վերացնում են օգտագործելու հետո։ Բա մի հատ զենան եք արա։ Ի վերջո ես երբում եք ապրում, ես հողու ջուրն է ձեզ պահել, պահպանել։ Միա չտափվեք, գրեմեն դուրս եկեք, ձեր լրտես պապաններից այդքան մի վախեցեք։ Եվ մի սպասեք, այդ երկու երեխեք այդ անմեղները, որոնք իրենց ծառայության մեջ հաց էին տանում, արա բայց չկարենեք այդ միջազգային հարտակներում այդ Բայդենների, մյուսների։ Ասեք, այդ չէ, նստած չի նա, նա ասում է, ես իմ ով եմ, խաղաղություն եմ ղեկավար եմ, բե ով է ինքը, ինչի գլուխ անդեմ նստած, ով է ինքը, այդ խաղաղություն ով է կերակրում։
Չես բաղության։ Ա, դու քեզ դիտորին ես դասում։ Բրավո, հա։ Ալո, բայց նա չկան այրա, նա։ Չէ, բայց ինքը գերակույն ոչ մի։ Նա, բանիա, մեծագույն հանցագործ, նա գերակույն գլխավոր հանցագործ նա, եւ ես տեսնում եմ, որ որևէ բան չտիրապետելով ամեն ինչը տանում է անդունդը, ես ասել եմ, լավագույն ծրագիրը տվեք սրա, եւ սա դա ոչնչացնի, փոշիացնի, որտեղ սա պարտության սիմվոլն է, սրա մեջ ճախտանակներ չկա։ Ինքը իր մեջ, իր թիմով այդ բոլոր այդ քպեական պարագլուխներով պարտության կրողներն են, եւ դրանք ինչքան էլ մեր երկրում պահեն, մենք չենք կարող հաղթություն ունենալ։ Տվեք ամենավերջին արձանալի քիչը, տվեք ամենահաղթական բանակը, սրա գլխավորությամբ մենք ունենանք պարտություն։ Ասված է, ավելի լավ է առիթը ոչխարներին գլխավորի, քան ոչխարը առիթներին։ Մենք տեսանք ոչխարի գլխավորելու դեպքում ինչ ենք հասնում, եւ այդ առիթները, այդ հաղթականները կան, եւ ոչխարը, որպեսզի այդքան են իրեն ոչխար չզգա, հանկարծ ուզում է իր ընտանիքում էլ հերոսներ գտնի, այդ ողորմելի գետնակարճություն։ Ուրեմն ես ուզում եմ նաեւ մի բան ասեմ, մի հայտարարություն տեսա, որ այն Շայգուն էր արել, որ լավ ծրագիր իրականացրեցին Էրդողանի հետ, գիտեմ այդ տղա այս շշկրած, այդ որ դու բաների հետ հայ-ռուս բարեկամության վրա քար ես գցում, այդ գոյան, քեզա տվում է, որ այսօր նախարար ես, կարաս ինձ հայտարարություններ անես եւ որոշես, դու վնասում ես այն, ինչ ունեցել է, դու ես դառնում, եւ հենց քո նմանների պատճառով էր, որ այս ամեն ինչը այս շարունակվում է, եւ հույս ունեմ, որ դու ես ճիշտ գնահատականն ու պատիժը, 20-ը բոլոր նրանք, ովքեր ինձ ժողովրդի դեմ սխալ վարվածություն ունեցան, դրանք բոլորը իրենց պատասխանները ստանալու են, եւ պատասխան կար, որ Թուրքիան այդ ընկավ այդ, գիտեմ, աստվածային պատժի մեջ, որտեղ էս ողորմելին ինչ որ բաներ էր ուղարկում, էլի քծնում էր, գնացել դեմները պարում էր, սողում էր, քծնում էր կոշիկները, լպստում, բայց էլի շատեղ չէին դնում, եւ ինչ նվաստացուցիչ էր, թե նայում էս այնտեղ հրճու գնացելա եւ կնոն նույնպես այն, որ ասում էր այ ալկաշ ջորմապշտի, իսկապես ճիշտ էր ասում, գնացել մարդու կնգաներ փորձում ծիծաղաշարժ ինչ-որ բաներ պատմել, եւ երկուսը հրճվում էին, եւ ես այդ պահին հիշեցի, ինչպես էր այդ Ալիևի կինը նախորդ տարի էր կարծեմ, որ Ալիևին ասում էր, լավ, բավական է, դրան այդքան նեղ կա, հերիքա դրան ծաղրես, արա հայեր հետը ձեր ղեկավարն է, չի կարող, ազնվազարմ հայերի ղեկավարը նման մեկը չի կարող, բացարձակ չի կարող, արա մի օր ապրեք, ապրեք արժանապատի, շերեխկացրեք պատմության դուռը, բայց արժանապատի, որ վաղը մյուս օրը մնացած սերունդը կարողանա հայերենիք ու պետություն ունենալ, դա կարա ունենա, բայց սենց նվաստացուցիչ ձևով որևէ մեկը շանտեղ չի դնելու։ Բոլոր այն արժեքները, որ հայերը ստեղծել են մոլորակով, մենք այսօր փոշիացնում ոչ, այսօր դրա աշխինա չէ, որ սրանք կան, այսօր են, որ հանձնում ահում աշխինա հանձնում, այդ որ սուտ խաղաղությունը ասում, ասում այս ինչ է տանում, որ ընձունը, այն ինչ է տանում, լիճը կեսը իրավ, այն ինչ է տանում, ընդև գայսի անկլավը, արա անկլավն ես դու, դժգույնն ես դու, այդ ամբողջ կպեական բողմակը։ Հիմա դուք ասում եք, թե դուք ես նա բանը ոնց եք տանում, չէ, ոնց եք հանդուրժում, հիմա ես հավատամ եմ գրողին, որ երկիր ունի մեջը, ծպտուն չի անում, հավատամ եմ գրականագետին, որ երկիր ունի մեջը, ծպտուն ձայն չի անում, հավատամ եմ երջուհու պրիմային, որ իբրև թե երկիր ունի մեջը ձայն չի անում, բայց դուք դերասանություն էիք անում ահա մեկիչներին հաց տանող ինչ-որ մեկին, հիշում եք ծառերին, Բևեռին հաց տանող մեկի համար լալա հարաճ, օ ես ինչ տեղ ունեցա, բանը տեղ ունեցա տանը, ծառերին հաց տանողի համար ես էլ եմ, ինչի որ ահա մեկիչներին հաց հաց է տարել, ահա հիմա 18 տարեկան 18 տարեկանին հաց հաստոսքի համեմատ անհարմար է, ամոթ է, նայեք, չէ, արհամարթ է, էլի անբարոյականություն է համեմատել, մեկը միած ձայն չհանեց, ասի գնա կեր քո խաղաղությունը, ես ինչ ես ասում, տարել են 18 տարեկանին, որ ընդամենը հաց էր հասցնում այստեղ, հիմա ես այդ գարշանքներին ձեր այդ գրականագետ երջուի գրող աղբին հավատամ, ասեմ, հա, ես միած ձայն հանեք, ինչ են անում մեր գլխին, նրանք ովքեր այսօր ես մի բան ասեմ, տեղավորվել եք չգիտեմ ինչ, ես այս զինվորներին, գերված զինվորների, ես վերջի մանավան, որ այսքան սա մղվում է խաղաղության, եւ սա ցույց է տալի, որ դու ով ես, որ խաղաղություն ունենաս ինձ հետ,
Այս զինվորների ուրեմն գերվելը եւ դատապարտվելը այսօր Բաքվում համահայկական ամոթ է, ոչ միայն Հայաստանի, այլ այության ամոթն է։ Ես հիմա մտածում եմ, որ Արցախը մեր ամեն ինչն է, 2011 օր շրջապատված է։ Դուք լսել եք այս մեջ, չգիտեմ, քանի մարդա ձայն անելու, որ ես ինչա կատամ, քանիսը ասեք։ Ես հիմա Հարգելի Անժելա, ես հիմա ասեմ, որ դի կարողanak ձև գտնել, իսկապես ձև գտնել, որ ես քեզին փրկենք նախ, որ հաց են տարել, ես վերջի երեքին լա դուրս բերեք, որովհետև հիմա ոչ անեք, քանիս է ձեր հետևից։ Ձեր մտքի կարողanak անել, ինչ ասեմ, դի կարողanak կազմակերպել։ Ես այս բաները, ես ինչ եմ հպրտով գտնվել, չգիտեք, ես ասեցի Բանը ձեր արջակ ունեն կառավարություն, այն մի կողմի գլուխներ կհիշի կասի, դե ես կարևորը չափ ու բանը։ Դա չգիտեմ, իմանում են ասում, ինչ են ասում, բայց ես մի բան եմ ուզում ասեմ։ Կեցեն բոլոր նրանք, ովքեր պայքարում են, կեցեն նրանք, բոլոր նրանք, ովքեր այդ ոգեղեն դաշտը պարապ չեն թողել։ Ես ասեմ, որ պայքարի նաև տարբեր ձևեր կա, եւ մի բան եմ ասեմ։ Մարդիկ, ովքեր խոսք են ասում, այնպես չի, թե նրանց բոլորը այսպես կուրորեն հետևում են, այդպես չի։ Ես որ ուրեմն խոսք եմ հնչեցնում, հայոյա խոսներ են կան, որոնք հայոյում են, չէ՞, ինձ հայոյում են, որ արդ է հանգստացի, որտեւ այսօր լապերի ամաններ կա, եւ հիմա մտածում են կպեական ոմանքը սրանց հնարավորություն ա տվել ինչ որ բան հասնելու։ Դա հիմա ասենք ասում եմ, եւ ես էլ հիմա դրանք են տրիապկեքն են, որ իմ շրջապատում մարդիկ կան, որոնք տղայական մոտեցում ունեն եւ ուզում են դրանց գտնել, չգիտեմ ինչ անել։ Ես էլ ասում, գիտեք, ես դրանցից մեկին ուսումնասիրեցի, գտանք, պարզեցինք ու ջանվա չարչարանքից հետո իմացող մեկը պարզեց, որ դա ազգությամբ թուրք է։ Ազգությամբ թուրք, որը կինը ըստ որում 36 ամյակին, ով որ ուրեմն պրոֆիլներ էր փոխել, եւ հիմա ովքեր Նիկոլին բան են ասում, դրանց հայոյումա, դրանց ուրեմն պատժումը, այսինքն թուրքը հանդես է գալիս Նիկոլի կողմից։ Մեր թշնամին հանդես է գալիս այսօր մեր իշխանությունը զավթած Գոյանքի կողմից, այսինքն ստացվում է ինչ, մենք թշնամուն ենք ընտրել մեզ ղեկավար, այսօր օտարի շահերը սպասարկողը դարձել է մեզ ղեկավար, սա իսկապես շատ դժվար բան է։ Մենք չենք կարողանալու հեշտությամբ դուրս պրծնել, եւ եթե կլինեն նախկիններ, կլինեն նորեր, նորեր նկատում եմ նորեկող ուժեր, եթե չկարողանան միավորվել, եթե չկարողանան այդ ամենդանուր սերը կայացնել, ես պատահական չէր, որ այդ գլուկի ներկայացումը հիշեցի եւ ասացի, այդ ընդհանրական սիրով մենք կարող ենք այս երկիրը փրկել։ Հակառակ դեպքում ես մյուս անգամ եմ դգամ։ Դե իհարկե պետք է։ Ասնասով։ Անժելա ջան, դե հիմա իհարկե պետք է։ Ինքը սահուն Արցախը տվել է, հիմա անցել է սահուն Սյունիքին, Գեղարքունիքին, ինչը չեք հասկանում, ի՞նչ է տեղի ունենում։ Դե ես նախ պատերազմի երևույթները ես պիտի բացահայտի, ամբողջ ես դավաճանությունը այդտեղից եմ տեսնում, այն որ նա պատերազմի տարավ մեր երկիրը, այն բանը որ մարտեզներն ա տվել է, երկրի մարտեզները տվել ա, որ դա միլիարդներ ա։ Գիտեք, մարտը միշտ խելք մտքեր էր ասում, ասում ա ես մի մեքենայի նստեցի, որ ընթացքում անիվը թռավ, ես արա դու ապրում ծնվել ես, ես ապրում տեսել ես այդ քաղաքական դաշտը լավ փրփրած ես, բայց չգիտեի որ այդ մեքենայի անիվը ձգելու կարիք ունի, այն ունի, երիկ այս շարլատան գաս ես բաներով, ես գիտեմ որ դու ուշ ունես, երևի քեզ չեն թողնելու քո պապաները թռնես, ես էլ եմ հասկանում որ խնդիրներ կա, պիտի լուծի, եւ այդ պատերազմը որ հրարվել է, դա մեծագույն պատիժն է։ Դա եթե Հայաստան չլիներ, դա չլիներ, նա ուրեմն ժողովուրդը արդեն վաղուց պիտի իզգա, որ նա ոչ թե գործ ունի այս ուրեմն թափառախմբի հետ, սրանք ինձ համար թափառախմբ են այս պահականներն, այլ գործ ունի լուրջ ուրեմն երկրից դուրս գործող ուժերի հետ, որոնք ամեն կերպ ուզում են Հայաստանը որպես մի անուշտորտ իրենց մեջ կիսեն, մարսեն, այսպես։ Սյունիքում գլխատած ադրբեջանցուն հետա վերադարձնում, մարդասպաններին հետա վերադարձնում 12-ը։ Դե մեր հերոսական աջերն ա ջնջում։ Ես քանի միջոցառումների եմ եղել, սիրելի Անժելա, մեր վերջի հերոսամարտը ես համարում եմ հերոսամարտ, հայրենական պատերազմ եմ սա համարում, եւ նրանք, ովքեր մասնակից եղան այս պատերազմի, բոլոր այդ ուժերը, կլինեն կուսակցություններ, կլինեն այս կամ այն կերպ մասնակից եղան, ես բոլոր նրանց համարում եմ ուժեր, մարդիկ, անհատներ, որոնք իրավունք ունեն այսօր ձայն բարձրացնելու, եւ մյուսների ձայնը ինձ համար լսելի չէ, այնքանով որքանով։ Եւ այստեղ ես որևէ միջոցառման, որևէ առիթով, այնքան հերոսների եւ ծննդյան օրերի մասնակից եղա եւ տարբեր որևէ իշխանավորի չտեսա, դրանք հերոսների կերպարներից խորշում են։ Եվ լավ է, որ ձեր պիղծ ներկայությամբ չեք գալիս եւ այդ օրը փչացնում։
Լավ է որ այդ հերոսների մոտ չէ։ Եվ Երևանուրը մի գնացեք, այդ ձեր ձևականությունը պահեք ձեր։ Գնացեք ուրիշտեղ։ Դա չեն գնա, որովհետև այդ ձևն էլ արդեն անելու բարիկը չունեն, եւ ի վերջո ուրիշ ծիծաղասենյակներ թող գնան, նրանք Երևանուրը ծիծաղելով էին բարձրանում, եւ բոլոր այդ գերնակարճ տեյակներին դուխով փալասներ որ կեմիները հանելեք եւ ձեր համապատասխան տեղն եք մցրել։ Այդպես էլ գնացեք։ Բայց այդ զոմբիները կարոտել են ձեր դուխովիները, քաշեք։ Մի հատ մի ստարեք, ասեք եկեք եկ նորից դնենք։ Ջանդամ Էրդողանը մեզ գուլ չի տա։ Չգիտեմ ինչ ասեմ, ես իսկապես ափսոսում եմ, որ մեր ժողովուրդը այսքան տևական խաբեության մեջ մնաց, ափսոսում եմ, որ չեն զարթնում, եւ այդ նախկին ներկայոլովույթի մեջ էլ մնացածներ կան, այսքան տարիներ են անցել, մտածում եմ, որ երևի 50 տարի է անցել։ Նախկին մշուշը մտցում ողերի մեջ, ասա տարա երախուտ։ Նախկին ուսեց մշուշա դեպիլների, դեգեներատների ուղեղը, նախկին հետո ինքը զարտում է, այսպես նայում է, տունը չկա, որդին չկա, հայրենիքը չկա, մեկ էլ ինքն է սկսում ինքնախաբերության դեգեներացիա, կարող է նախկին մարդը տական կարածի կարտարան ինքնարտարացում է, չի ուզում գտնի։ Ես մարդ ու չի կարող ասել, ես նվազել եմ, ստոր եմ, գարշանք եմ, չգիտեմ, ծառա եմ, ստրուկ եմ, չէ, ինքը մի հատ արտարացում պիտի գտնի։ Մեզ համար կան արժեքներ, որոնք չեն վաճառվում, մեր հայրենիքն է, մեր ծնողների հանդեպ սերն է, մեր զավակների, սրանց համար դրանք են վաճառվում, սրանց համար ամեն ինչ է վաճառվում, սրանց փողը ցույց տուր, ուզածը գործողությունը քո համար կկատարեն, ըստ այդ փողի չափի, սրանք ասել են, որ ամեն ինչ վաճառվում է, եւ ձեզ կառնենք, արա, ձեզ կառնենք, թե ինչով կառնենք, դա ժամանակը, բայց դες առնելու են, որովհետև եթե մարդը վաճառվում է, այ ոնց են այդում պահարան առնում, այ դուք է դրանցից է, կմտնենք ձեր քպայական գրասենյակը եւ ձեզ կառնենք պահարանի պես, բայց ոչ պահարան, ձեզ որպես ուրիշ բան կառնենք եւ որպես ուրիշ բան ձեզ կբանեցի։ Արեստի Իվանը չեմ ասում, ամուսինը չեմ ասում, մարդու կնիկ դի բանը դավաճաններ են փնտրում, դասալիկներ են փնտրում, ավելի մեծ դավաճան պետական բախտիկ ներկայացնում, քարտեզները ամբողջ ճակատապատված տվել Ալիևի ձեռքը, ավելի մեծ դավաճան եք ուզում գտնել, հա, երկինն է տվել, այդքան երեխեքա տվել, հիմա էլ հերթով տալիս է, եղելի սուտ խաղաղություն է ասում, չգիտեմ ինչ ասեմ, ես ասեմ մոլորությունը գորիչել է մարդկանց վրա, մեկը կատակով ինձ ասում է, գիտես անտենաներ են տեղադրել այսպես տանիքներին, գուցե դրանք էլ ազդում մարդկանց ուղեղի վրա, գուցե ես արդեն ամեն ինչի եմ փորձում, դե փորձում եմ դրանց էլ հավատալ, ասում եմ գուցե այդ ճառագայթային բաները գործում են, որտեղ անհնար է պատկերացնել, որ հայը առանց արժանապատվության կապրի, անհնար էր պատկերացնել, որ հայը առանց ինքնության մի օր կապրի, անհնար էր պատկերացնել, որ հայի ոտքի տակից հողը կքաշեն, ինքը կասի հա ինչ անեմ, այսինքն բաները կատարվում, որոնք անհասկանալի է, եւ էլի այդ բաները նախկինը կյանքը թեթեւ սուտի խաղա դա դարձել ինձ համար, ես իրական իրատեսել, ես նայում եմ ինչա իրականում եղել, եւ որ ամբողջ բլեփը որ սրանք ասում են եւ փորձում են այս թրկակայլականներով խաբեության հերթական բաները ստեղծել, չի ստացվի ինձ համար, եւ նրանք արդենց համար, եւ նրանք ցնենք, որ ասում էին կոպեկ կոպեկ դի վերադարձնենք, այդ ի՞նչն են ձեզ վերադարձնել, ի՞նչ են վերա, այդ բաուր ադրան իշխանությունը 5 տարի սրանց ձեռքնա, այդ ի՞նչ են կարեցել ցույց տալ, այդ որ արտարադատությունը բանացնելով կարողացան հանցագործներ գտնել, սրանք սուտ մարդիկ են, սուտի կայսրությունը ստեղծել եւ լակում են ու կլապեն, քանի դեռ մեր պես այդ խափվածները դեռ կան մնում են։ Արցախը շրջապատված է պատանդը վերցրել, հա, բայց այդ շրջապատված 12-ով Արցախին ես ուզում եմ Զաքար Քեշյանի խոսքը ասեմ, այդ Արցախից դուրս բոլորն են շրջապատված, Արցախ ազատության մեջ է, այդ օղակը իր ազատության օղակն է, նրանք ազատապես մարդիկ են, եւ ես վստահ եմ, որ ելի Արցախով էլ եք ունենալու մեր հաղթական ընթացքը, որտեղ Արցախցին այո ցույց է տալու, որ ինքը չի լինելու Ղարսի օրը, դավաճան Արայիկի հանդուրժում իր գլխին, ինչ ասեմ, դա ես չգիտեմ իմ աստեղ ինչ հանգամանքներ կա, ինչ կա, ես այդ ճիշտ ասած այդ քաղաքական ճանապարհները, ուղիները չգիտեմ ուր են տանում եւ ինչ նպատակով է գնում, այնքան ամեն ինչ խառն է, եւ հիմա էլ ես հասկանում եմ, որ տարածաշրջանում հարցերը շարունակվելու են, եւ Իրանի հետ կապված, եւ մյուս բայց
Մենք հենց դիմ մեր ներքին մակրությունը չէ կարողanak ստեղծել։ Մենք պիտի կարողանանք մեր կենտրոնաձիգ ուժը ստեղծել, բայց ում շուրջ կայացնենք։ Եվ շատ կարևոր սրանց որ թշնամիներ են, սրանց որ հանձնողներ են, բարձրաց սիմվոլներ են։ Եվ շատ կարևոր բան տեղի ունեցավ, երբ որ ինքը խոսեց, սկսեց սրան գրպանը գցել, պատերազմը նրանք են դավաճանել, սայն արեն այնները, ոչ մի բան չէ։ Միայն վերջը որ ինքը իր վերանը խոսքով անեց, որ թվել են քաֆեզները Ալիևին, այսքան պետական դավաճանական քայլ էլի, ով ակես քույր տվե, ինչ իրավունքով է տվել այդ քարտեզները։ Դուք շատ մեղմեք։ Նրանը մենակ պետական դավաճանական չի, նրանը եւ մասնավոր դավաճանական է, եւ ազգի դավաճանական է, եւ պետ եւ ամեն ինչը։ Այս մարդը գայ է անելու։ Այս մարդը որը լավ խշխշում է այս գոյանքը, այս խշխշանքը, ամեն ինչի տաբիժնիկը, եկել է սա մուրունի հաջորդի եւ մշակույթի դեմ։ Սրանք ո՞նց է կան, թե թավալվելով, բանելով, սրանք էլ գրականությունը կարտացեք, սա Նիկոլիցների վերած գրականությունը, կնոջը, այո, կնոջը գուրգուրում, բայց դրանց է հովանավորում, կնոջը գուրգուրում են, մարդը գալիս այդ բանալու անցկից նայում եւ լավ ազգում, որ կինը հաճիկ ազգում։ Եվ սա հրամցնում է սերունդին, որ սերուն տեսեք, կարող է ձեր կանաց նվիրել, կարող է ես, արա հայրենիքով բանը նվիրեք, ինի չա չնվիրել, արա ուշքի եկեք, արա հայեր, արա հասկացեք, ձեզ կոտրում են, անիմաստ է մեր լինելը, եթե մենք մեր ինքնությունը կորմնում ենք, ինչ անենք, ու տենք արա անասնական, անասնական, ես այդ բանը, արա գետնակարշտով, դրանքով, Բարեն Անտաշյան։ Իրան տրիապկեգից են ու դրանք, իրան սովորական է, բայց Անտաշյան է տղամարդու ֆորմով կացելն են, էլի են, մյուսին ինչ ասիք են, մյուս տղամարդու ֆորմով կացը, որ պատերազմի օրերին գլուխները փոխել էին կանանց վարտիկ նպաճան ասի, դրանք նույն զիբիլներն են, նույն տղամարդու ֆորմով կացելն են, որոնք որևէ կապ չունեն իմ ժողովրդի իրական արժեքների հետ, դրանք մորթապաշ հալաս տրիապկեգ են։ Դուխով տերապկեքի տերապկեքն են, որոնց տեղը մենք դրած էլ ինչ պետք է եղել, գրականության շեմի, որ չփրես գոտերը, չհում կեղտոտ գոտերով տաճար չես մտնելու, պտի գոտերը, և իմա դրած հակառակ ասան, որ կան տղեր, որոնք ազգային արժեքներ են բերում, Գոր Հարությունյանը, Դավիթ Մշեցին, Արա Արտազը, Հայկ Սիրունյանը, Լորից, Ռաֆը, դրանք մարդիկ են, եւելի կան, ես մտավաններին ասացի շատ կարքին աղջիկներ կան, որոնց կարդում ես եւ զգում ես եւ հայրենակներ են եւ ազգային պատկանելություն ունեն, եւ այդ տրիապկեքը, որոնք գնացել փառնացվում են այսօրվա իշխանության ոտերի տակ, որ մենք լապը ձեզ շպրտեն արա, կշպրտեն այս ասպարական մորտապաշներ, բայց դուք ձեր ոտերի տակից կորցրեցիք հողը, ձեր ներկայությունը հին գրականության մեջ փառնացի դերավորում են։ Դուխով տարիապկեք։ Այն այդ հայտարարությունից հետո, որ եղել են դավաճաններ, բան շատ հետաքրքիր ուշագրավ էր, այսպես ասած, քաղաքական բան էլիտան եւ ռազմական էլիտան արձագանքեց Մոսես Հակոբյանը, Օնիկ Գասպարյանը, Տոնոյան, անգամ ասում է, ես պատրաստ եմ խոսել Վարդան Օսկանյանը, Լևոն Զուրավյանը, երկրորդ նախագահի գրասենյակը, երրորդ նախագահի կողմից եւ այլն, եւ այլն, այսպես արձագանքեցին աստեյության ասելիքը, անեն են, որ դու տգետ ես, թափթփուկ ես, դավաճան ես, բնականաբար դա, բայց ինչունից ամեն ինչից հարգելի աշակա, ես վերածից ուզում եմ Օնիկին առանձնացնել, որտեղ Գենշտաբի ինքն էր ղեկավարում, նա մի հայտարարություն էց առաջի օրերին արեց, ասաց, որ կուտակումները երբ Շուշիի մոտ եղել էին հազարավորները, ես առաջարկեցի Իսկանդերով հարվածել եւ գոյանքը էս Բանը գերագույն գլխավոր վախեցած է, այդ որ գոռում էր Սարդարապատ ու տակը լցնում էր, սա բանա, ուրեմն ասել է ոչ միջազգային աղմուկ կբարձրանա, այսինքն ինչ է ստացվում, այնտեղ պատերազմ, այսինքն դրանք պիտի ողջ թողեր, գան մեր զավակներին սպանեն, այսինքն ինքն է սպանել մեր զավակներին, այսինքն ինքն է պարտության մղել պատերազմը, ինքն է ամեն ինչ արել, որ պարտավի Արցախը, ընկնի Արցախը, ինքն էր այո եկել հողերը հասնելու, եւ հիմա որ ասոբիշները հրավիրում բլա-բլաներ անում, այդ հերթական ստի, չգիտեմ ինչի կայսրության մեջ հերթական ստերն է հնչեցնում, նրանք բոլորը վաղվա այդ արտերադատության առաջ արժեք չեն ունենալու, հստակ իր արժեք դնելու են դավաճանական բոլոր են գործարքները, որ արվել են, եւ ԿՊ-ական իր Փանասախմբի կողմից, ազգադավերի կողմից, եւ դրանց ճիշտ գնահատականը կստանան։ Որքան էլ ժողովուրդը դա չընկալի, այս պահին միևնույնը գալու է եւ ցասումը ոտքի է անելու։ Եթե չեն նայելու օրենքը, ինչա պահանջում, ինչի պահանջում, իրական արդարադատությունը լինելու է, եթե ոչ դա աստվածային դատաստանն է։
իրենք միած շատ ուրիշ հարցը խնդրել են ուտում, որ այ մենք կարող ենք այն հարցը լուծել կամ այսպեսի անելանելի վիճակ է, մեզ կսպանենք, որթեն ամեն ինչ կվերցնենք, էլի սա անենք, լավ է, որ այս մարդիկ հրապարակ եկան եւ ճիշտ ճշգրիտ գնահատականը տվեցին իրեն, իրա հոգեվոր Լևոնի թիմով, Լևոն Տեր-Պետրոսյանը, բոլորը իրա գնահատականը տվեցին, որ սա հիվանդ, հոգեկան հիվանդ, անառոր, սրիկատական դավաճան տգետ, այսպեսի ըստ էության, եթե իմի բերեք, դա է, եւ տեսեք Վարդան Օսկանյանն էլ ասեց, որ մի այդ թող 3 ամիս լռի, դիվանագիտորեն մենք շատ հարցեր կշտկենք։ Իհարկե իրա լռելով չի, սա պիտի վռնդենք կամ չգիտեմ ինչ անեն իր հետ, ազատենք մենք, ազատագրվենք իրենից, բայց ինչ այստեղ ինչ կարևոր բան կա, որ կան մարդիկ, որ այս երկիրը ունի այդ պաշար, ունի այդ էլիտան, ունի այդ ուժը, ունի այդ միտքը այս տականքից ազատվելուց հետո հրկել երկիրը եւ պետք չի հուսահատվել, հիասթափվել եւ ասել՝ չկա։ Հիմա այս տականքը եկել է, ազգակորտանը եկել է, տեսնենք այս ազգակորտան ինչա, որտեղ ամբողջությամբ փակուղի է, գոնե Հայաստանը ամբողջությամբ տա, միայն գյուղ չարբախը պահի, Հայաստանի դրոշակը այդտեղ խփենք, էլ ասիք այսպիսի հուսահատական բանի է հասցրել։ Մենք դի հավատանք, որ այդպիսի կան եւ այս շեշտերը շատ կարեւոր են, այս խոսքը շատ կարեւոր է։ Ես գիտեմ մի բան, նորից ասեմ, պարտության սիմվոլներով ախտանակներ չեն լինում։ Մենք ինչքան էլ շարունակենք, դա եթե չենք հասցնում, ուրեմն ես էլի եմ ասում, ինչ որ մի բան ասել եմ մարդկանց վրա, որտեղ մարդիկ էստեղ գոնե ինքնապաշտպանության վնասը պիտի գործի, պիտի հասկանան, տեսեք, մենք որ խոսում ենք, չէ՞, խոսում ենք այն ժամանակ ինչքան էր Արմենը ձայն բարձրացնում, ինչքան են մյուսները հերացրել, որ զոհեր չունենան, կորուստներ չունենան, բայց ականջակուր չեղանք եւ կորուստները եւ տարածքային ունեցան եւ նորից ունենան զինվորների։ Ասմից հետո եմ ես գնացել քեզ ձայն տվել։ Հիմա մարդիկ են։ Մարդիկ վառվեց, ես արդեն մոխրացավ է 15-ի որ մայրերից մեկն էր, չի ասում, ի՞նչ ասես ես։ Ես արարած։ Դե դեմը եթե բոլորը ասում են որ իրաց ողբերգությունը իրացքն հաստատան։ Եթե ես ընդհանրական բանի մեջ իրենց ողբը չեն ասում, գիտեք, երբ են տղաները հայրվեցին, այդ նույն խորը ցավն եմ ապրել։ Այսինքն էլի չո հայրենիքի դեպքը չկա էլի։ Սեպտեմբերյան հանց նախորդ տարվա այդ մարտերը, որ եղան եւ այդ 300 շուրջ 300 ոսկորները մասնակցան եւ հիմա այս վերջի տղաները, որը ուղղակի գիտեք, սա ոչ միայն խայտառակություն է, սա ոչ միայն հիմա մեր երեխաները գերվել են եւ տանջվելու են, այլ ցույց տվեցին, որ ինչ ապիկար իշխանություն ունենք, ինչ սրանց լակոտի տեղ են դնում միջազգային ասպարեզում, սրանց բերերը բացում են եւ որևէ մեկը չի լսում, հակառակ դեպքում վարքյան անգամ իրավունք չունեի իր երկրում իր զինվորական ծառայությունը կատարող զինվորին տանեն եւ ուրեմն դատեն որպես հանցագործի կամ չգիտեմ ինչի։ Բարը այս դեպքում գնացեք մի 100 հոգի դուք բռնեք, բերեք եւ ասեք սրանք էլ էին ռեցեզելիստներ։ Ես շարժում ասում եմ, հանկարծ գերի չվերցրեք, մոռացել եք։ Դե ուրեմն մոռացել եք Սյունիքում են հրամանատարը, ոչ է, ոչ է հանձնում է, ինչ արեց այդ հրամանատարին, հանձնեց Բաքու խոշտանգված դի դարձեցին։ Բերեցի։ Եթե ամենը ստեղունի տես փայլուն կատարող դերակատար, մենք էլ ով ենք։ Եթե մենք էլ դա չենք հասկանում եւ շարունակում ենք այդ ուղերին, այդ բայց ես էլի ուզում եմ հաղթական բանով ավարտել, շատ քիչ ժամանակ սրանք արդեն տեսնում են դա օդի մեջ էլ, որ սրանք համբարձվում են։ Ինչ կլինի, ինչ չլինի, ո՞ր կերպ կլինի, դուք համբարձվելու եք, արա։ Դավաճանախում, ազգադավեր եւ ազնվազար մայրտիրական կայլելու է իմ երկրում։ Շնորհակալություն։ Լավ, մենք մեսեք մի քանի րոպեից կլինենք ուժի եթերում, իմ յուրն է զնելու Սուրեն Սուրենյանցը։